Բարինոր օր, հարգելի հեռուստատեսողներ, բարի լույս բոլոր-բոլորիդ։ Արցիանի ուղիղ եթերում New Day հաղորդումն այսօր ուրբաթ է, իսկ դա նշանակում է, որ եվս մեկ հերթական ուրբաթ օր, եթե տաղավարում ես եմ, ապա լինելու է զրուցակիցը Սարական Սեռի ներկայացիչ, և մեծ սիրով ուզում եմ այս պահին ձեզ ներկայացնել սիրված երգիչ, բացարձակ այսպես ինձ համար կարծում եմ, հրաշալի ձայնի հեղինակ, ով տիրապետում է գեղեցիկ երգերի, ով ունի հրաշալի տեսահոլովակներ, գերել է շատ շատերի սրտեր, և վերջ-վերջո Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մգեր Արմենյան, հա, բոլորիս ծանոթ, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես ես։ Շատ լավ, շատ ուրախ եմ, որ հրավիրեցիք։ Շնորհակալություն, ուրախ եմ տեսնել եմ աջան։ Ես էլ եմ ուրախ, Մհեր ջան, որ այստեղ ես ու հետաքրքիր է քեզ ներկայացնելուց անգամ, այլևս Մհեր մեզ ռոպյան չեն ասում, այսպես Մգեր Արմենյա, հա, դաջվեց այդ անունը։ Այո, հանրության մեջ դա արդեն որպես ներկայացնելու նույնիսկ ձև է Մգեր Արմենյա, և մարդիկ ճանաչում են այդպես, ընկեր մեզ ռոպյան կամ ընկեր Մհեր, դիմում են միայն ուսանողներս, նա այդեղ Մեսրոպյանը ազգանունը գործում եմ մշակույթի կոլեջում։ Բայց այն ամեն այնիվ կան հեռուստայի տողներ վստահ եմ, ովքեր գուցե իրենց համար այսպես անակնկալ լինի, հա, այն ինչ կասես, ինչու Մգեր Արմենյա, որտեղից դաջվեց այդ անունը։ 2008 թվականին, երբ որ ես ներկայացնում էի Հայաստանը Նորալիք մրցույթում, Յուրմալայում, այնտեղ ես ներկայանում էի Մգեր, և ազգանունը, առանց ազգանունը, ուղղակի Մգեր, իսկ երբ որ հայտարարում էին անունը, յուրաքանչյուր մասնակցի, անունից հետո հայտարարում էին երկրի անունը, որը նա ներկայացնում է։ Եվ բնական որ ես Մգեր էի, ու ազգանունը չկա, այսինքն Արմենիա երկիրն է ներկայացնում, Մգեր Արմենիա, ու դա տպավորվեց և դարձավ ինչ-որ բրենդ, նույնիսկ որ ես արդեն ինձ ճանաչում եմ այդպես։ Անգամ production կա այլևս։ Այո, Մգեր Արմենիա production, այո, անցած տարվանից սկսել է գործունեությունը, և բավականին արդեն հետաքրքիր հաջողություններ ենք, այո, այո, ունեցել, լիովին գործունեությունը, մի խոսքով։ Մհեր, բավականին այսպես շատ գունեղ, լուսավոր և թե ռիթմիկ, թե ոչ տեսահոլովակներ երգեր ունես, որոնք իսկապես շատ ու շատ այսպես տարբեր ճաշակի տեր մարդկանց հաստատ կարող ես հրամցնել, հա, նրանց այդ երգերը։ Փորձում ու ես անգամ հիշում եմ այստեղ նույնպես այն տեսահոլովակ, այն օրը, որ դնում էինք քո երգի տեսահոլովակներից, հա, այսպես ավելի լատինոամերիկյան կամ ավելի ես հիմա գնչուական ոչի մեջ, հա, եթե չեմ սխալվում, նման տեսահոլովակներ, դրանք իսկապես տրամադրություն ստեղծող են, և երևում է, որ տեսահոլովակի վրա աշխատանք կա արված։ Այդ քեզ համար ինչքանով է կարևոր երգը, առաջնային երգն է թե տեսահոլովակը, թե երկուսի համաձուլումը պիտի լինի մեկը մյուսին համահունչ։ Երկուսն էլ պետք է լինեն, ուղղակի կա հերթականության սկզբունքը, առաջինը բնականաբար երաժշտությունը, բնականաբար երգը, բնականաբար այն երաժշտական պրոդուկտը, որը դու ներկայացնում ես հանրությանը, և այդ երաժշտական պրոդուկտի, այսպես ասված, ամրագրված հաջողությունը, դա տեսահոլովակն է իհարկե, և տեսահոլովակի որակից և ինչ-որ բովանդակությունից կախված է ամբողջ պրոյեկտի հաջողությունը։ Իսկ տեսահոլովակներ, երգերը առհասարակ ինչպես է զգում, որ պիտի ունենա տեսահոլովակ։ Կան երգեր, որոնք որ ուղղակի ստեղծում ենք, աշխատում ենք, այդպիսի լայն ծավալ PR չենք անում այդ երգի հետ կապված, ուղղակի կարող ինքը լինի ալբոմում, CD-ի մեջ, բայց կան երգեր, որտեղ որ մենք հստակ գիտենք, որ պետք է տեսահոլովակ, հստակ պետք է մատերիալ, վիդեոպրոդուկտ, որ ներկայացնենք հանրությանը արդեն տեսահոլովակի պես, այո, որպեսզի արդեն իմաստը ավելի պարզ լինի ու հասկացվի, և հաջողությունը իր հետ բերի։ Իսկ քանի տարի եմ Մգեր Արմենյան բեմում։ Ես ճիշտ ասած այդ հարցը տալիս եմ ծնողներիս։ Այդ փոքր տարիքից է։ Հա, ասում եմ, որ ես կարծում եմ, որ դուք որ բեմում էիք, ու ես էլ չկայի, արդեն ինչ-որ բաներ էր այդտեղ կուտակում, հայրիկը նույնպես երգիչ, երաժիշներ են ծնողները, այո, իրենք նվագել են, դա նպաստել է, կարծում ես, միանշանակ, և մի մեր երկու կողմեր գերդաստանները երաժիշներ են, քույրդ նույնպես երգում է, երգչուհի է, այո, այս վերջերս էլ արդեն նկարահանվում է հայտնի սերիալում, և շատ լավ է, նրան հատիկ սերիալում Armenia TV-ով է գնում դա, և տենց
Ստեղծագործական ուղին հաստատ չեք անտեսում, դուք ողջ ընտանիքով փայլում եք այդ։ Ծնողներս երաժիշտներ են, հայրս դուդուկա հարկլարնետիս, մայրս կանոնահարուհի է եղել, ծանոթացել են Արաքսա Գյուրջանյանի խմբում հայ համերգում, բնականաբար այդ դրա մեջ ու մենք դրա մեջ ծնվել ենք, դրա մեջ մեծացել ենք, կուլիսներում եք եղել, հա, այսինքն միշտ ինչ որ մենք երաժշտության մեջ ենք եղել, դա բնականաբար տալիս է իր պտուղը եւ գալիս է ժամանակ, որ արդեն հասկանում ես, որ սա է քո ուղին ու դու այս ճանապարհով ես գնում երաժշտությունը։ Ինչ ես կարծում, երիտասարդ երգիչների համար որքանով է կարևոր մասնակցել այս կամ այն մրցույթին ու առհասարակ ներկայանալ, գուցե ավելի քայլեր են, հա, սկզբից քո երկրում ես ներկայանում ինչ-ինչ մրցույթի, հետո դուրս ես գալիս դրասահմաններից, հետո ավելի մասշտաբային, այ քեզ համար մրցույթները եղել են բնականաբար սանդղակներ, աստիճաններ, որոնցով դու բարձրացել ես, այ քեզ համար ինչ ես կարծում այդ Գեր Արմենյաներ, հա, որոշիչ, որ այսպես լուրջ քայլեր, հա, դեպի առաջ։ Դեր ուսանողական տարիներին ես միշտ մասնակցել եմ մրցույթների եւ սովորելով Մոսկվայում Գնեսինների անվան երաժշտական համալսարանում, այնտեղ մենք բնականաբար որպես ուսանող երիտասարդ մասնակցում ենք տարբեր մրցույթների եւ ես ունեի որոշակի փորձ միջ բեմ բարձրանալ, օրինակ Նովա Եվալնա Նորալիք մրցույթի բեմ, որտեղ արդեն ուրիշ մակարդակի վրա է այդ ամենը։ Եվ այդ փորձը ուսանողական տարիների բնականաբար ինձ օգնեց, որպեսզի ես կարողանամ այնտեղ որոշակի հաջողությունների հասնել այդպիսի հզոր ու մեծ մրցույթներում, ինչպես Նովա Եվալնա մրցույթն է։ Անցավ տարիներ արդեն եւ հիմա ես եմ ինքնուրույն զբաղվում եմ նրանով, որ նոր երիտասարդ կատարողներին, սկսնակ երգիչներին, երգչուհիներին, արտիստներին, որոնց մեջ մենք տեսնում ենք պոտենցիալ եւ կարծում ենք, որ այո, այս ուսանողը կամ երիտասարդ երգիչ, երգչուհին, արտիստը կարող է ինչ-որ մի հաջողություններ հասնի։ Եվ փորձում ենք եւ հնարավորությունը եւ փորձում ենք դա անել պրոֆեսիոնալ ձևով։ Օրինակ ես դասավանդում եմ Երևանի Մշակույթի պետական քոլեջում։ Մենք դրա մասին անպայման դեռ խոսել ենք, անպայման, այո։ Ինձ հետաքրքիր էր ինչ քո գործունեությունը, որը դու այս պահին ծավալում ես, հա, գուցե մի փոքր անձնական տեսանկյունից երկի տեսահոլովակներ ավելի հաճախ հերոստատողներին ցույց տալուց, չէ՞, մի փոքր այլ ոլորտը, դրա մասին անպայման կխոսենք։ Այս պահին մեր հերոստատողներին ներկայացնելու ենք երկի տեսահոլովակներից մեկը քո, որը դու այդ տարբերակով է ընտրում մի փոքր այսպես ներկայացրու, հա, ինչու հենց այս տեսահոլովակը, ինչպես այն ցակեց եւ դուետի գաղափարը։ Դե բնականաբար ես միշտ սիրել եմ դուետներ եւ սպասում եմ, որ պիսի պահը հասունանար եւ ես կարողանայի դուետով ներկայացնել հանրությանը իմ քույրիկին Ռոզային։ Եվ այդ ժամանակ մտածեցի, որ ինչ հետաքրքիր կարելի է երաժշտական ինչ գաղափար ներկայացնել հանրությանը, որը կկպչի նրանց սրտերի, նրանց մեջ եւ այլն եւ այլն։ Ծնվեց գաղափարը քուրի ու եղբայր մասին երգ, տեսահոլովակ, ու տենց արեցինք այդ գործը եւ ես 2016 թվականին իմենամերգին մեր ծեր ժողովրդին ներկայացրեցի իմ քույրիկին Ռոզա Ֆիլբերգին։ Շատ լավ, այս պահին հարգելի հեռուստատեսողներ, համեցեք դիտենք երգի տեսահոլովակը, այնուհետև կվերադառնանք, համեցեք։ Դիմավոր եք իմ հարազատ քույրիկին Ռոզա Ֆիլբերգին։ Նոր երգը, որը նվիրվում է բոլոր քույրերին եւ եղբայրներին։ Հարազատ հոգի։ Իմ լույսնես, իմ շողնես, իմ նուրբնես, քաղցրու Անուշնես, շատ սիրունես, քեզ եմ ամեն օր, ամեն ժամ, ուր էլ լինեմ ես, իմ սրտում ես, դու մայրիկից տրված իմ նվեր, շատ եմ սիրում քեզ, իմ տանկ ընկեր։ Thank you.
любовь, наша святая любовь. Ара за окие хвалюкуй, аж хари сировка сеньки лун. Пора парте кирджаник, энке мере кантаник, мия сире кичер волими. Rosa Fielder! Universal Travel-ն tour-ս ընկերությունը հրավիրում է ամառային անմոռանալի նավային ճամփորդության դեպի Ensenada, Mexico։ Օգոստոսի 24-ից 27 ճամփորդություն հարմարավետ եւ բարձրակարգ նավախեցերով ներառյալ համաշխարհային խոհանոցի համեղուտեսները։ Իսկ երեկոներն առանձնահատուկ համեմված կլինեն հայազգի տաղանդաշատ երգիչ Արկադի Դումիկյանի կատարումներով, սիրված DJ-ի, Party DJ-ի Կարենի եւ ջութակահար Արտաշես Մնացականյանի երաժշտությամբ։ Շտապեք զանգահարել 818-244-0202-ը։ Hi, I'm Carrie Downs. Welcome to Fantasy Springs Resort Casino. Please call me to arrange your next extraordinary experience. Yes, Fossimum Zez. Մենք գիտենք այս անունը։ Nexus Auto Group։ Մենք վստահում ենք այս ընկերության երկարամյա փորձառությանը։ Մենք գիտենք, որ լավագույն ընտրությունն ու պայմաններն այստեղ են։ Նոր եւ օգտագործված մեքենաների վաճառք եւ լիզ։ Nexus Auto Group, հազարավոր հաճախորդների վստահելի գործընկեր։ Nexus Auto Group, սպասարկման նոր մակարդակ ավտոշուկայում։ Royal Pharmacy, նոր դեղատուն Գլենդելի 1101 Glenox Boulevard Հասեու, մասնագիտական բարձր որակավորմամբ տնօրինություն, բարեհաճ եւ բանիմաց աշխատակազմ, հոգատար վերաբերմունք այցելուների, դեղերի, դեղագործական նյութերի, հիգիենայի պարագաների մեծ ընտրանի, Royal Pharmacy, պատվերների անվճար առաքում, անվճար վիտամիններ բոլորի համար եւ ուշադրություն, մենք տրամադրում ենք փոխադրամիջոց մեր հիվանդներին իրենց բժշկին այցելելու համար։ Royal Pharmacy, օգտվեք բարձրորակ ծառայություններից եւ առողջապրեք։ Premier Care Dental Group-ը Pasadena-ում աշխատում է ավելի քան 20 տարիներ։ Կլինիկան առաջարկում է ատամնաբուժական ծառայություններ նեղ մասնագետ բժիշկների կողմից, այդ թվում գեղագիտական ատամնաբուժություն, իմպլանտավորում, բերանի խորոճի ամբողջական վերականգնում։ Կենտրոնն ունի վիրաբուժական բաժին, որն առաջարկում է գործողություններ քնեցման բազմաթիվ եղանակներով, վճարման մատչելի ծրագրեր եւ ֆինանսավորում, արհեստավարժ անձնակազմ եւ բարձրորակ սպասարկում։ Խորհրդատվությունն անվճար է, զանգահարեք։ Blues Rock Event of the Year, August 3rd and 4th. One amazing night of music with the one and only Soren Aristamian and his band at the legendary Catalina Jazz Club. For more information, please visit www.catalinajazzclub.com or call Ticket Micket at 818-265-0506. Precise Iron Doors, յուրահատուկ դիզայնով որակյալ եւ ապահով դռներ եւ բարիսներ։ Ընկերության բարձրակարգ մասնագետները ամենակար ժամկետներում կապահովեն ձեր տան եւ ավտոտնակի անվտանգությունը ամուր եւ գեղեցիկ դռների ու բարիսների շնորհիվ։ Precise Iron Doors, 8233269։ Ամառային հատուկ առաջարկներ Ellen Green Chevrolet ավտովաճառակենտրոնի կողմից։ 2018 թվականի Chevrolet Tahoe Lease ամսական $375. 2018 թվականի Chevrolet Bolt, lease ամսական $295. 2018 թվականի Chevrolet Silverado, lease ամսական $285.
2018 թվականի Chevrolet Volt, վիս ամսական $155. Chevrolet, find new roads. Բարի լույս, հարգելի հեռուստատեսողներ, մենք վերադարձանք Արթիենի ուղիղ եթերում, շարունակում է New Day հաղորդումը, եւ իմ տաղավարում շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մոգեր Արմենյան, ով նույն ինքը անչափ սիրված երգիչ է ու դեռ շարունակում է, չէ՞, գործունեությունը։ Շարունակում է, այո, միանշանակ, միանշանակ։ Ու կարծում դեռ շարունակելու է։ Այո։ Քանի դեռ հոգիդ երգում է, սիրտդ երգում է, պիտի տեսահոլովակներ հրամցնես քո հանդիսատեսին, լսարանին։ Դա միանշանակ, միանշանակ, եւ ես օրինակ եմ ծառայում իմ ուսանողներին, որ այո, դուք պետք է հասնեք նրան, որ ավարտելով մեր Երևանի Մշակույթի Պետական Քոլեջը, հասանք դրան։ Այո, դա լավ տանում, հա տանում եմ դրան։ Մենք ժամանակ ունենք, այո, ուղղակի խոսքով։ Բայց ի՞նչ, բոլորս էլ գիտենք, այո, անցած տարի, հա, արդեն իսկ դու քո գործունեությունը, այսպես լրջորեն սկսեցիր ծավալել հենց մշակույթի պետական քոլեջում, այո, եւ խնդրում եմ անհրաժեշտ, հա, նոր ընտանիք, նոր աշխատավայր, քեզ համար համենայն դեպս որպես երկիչ, հա, այսպես այլ բնակավար է ասես, թե՞ չէ։ Չէ, դա ինձ համար ցանոթ բնակավար էր, ուղղակի այդ լայն մասշտաբով ոչ։ Եվ տարիներ առաջ Նադեժդա Սարգսյանը ինձ հրավիրեց աշխատել Երևանի Մշակույթի Պետական Քոլեջում, եւ այդտեղից սկսվեց իմ գործունեությունը որպես դասախոս։ Որպես դասախոս։ Այո, այժմ ես արդեն, նո, տարիներ շարունակ մենք աշխատում ենք։ Ցավոք, վերջի տարիները շատ դժվար է Նադյային, որպեսզի ինքը կարողանար արդեն քոլեջով զբաղվել, որտեղ տարիներ շարունակ հենց Նադեժդա Սարգսյանն այդ քոլեջը զարգացրել։ Եվ կար արդեն ժամանակներ, որ մենք հասկանայինք ինչ անենք եւ ոնց գնա պրոցեսը, եւ ես ընտրվեցի Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի կառավարման խորհրդի նախագահ։ Իմ շատ լավ ընկեր, որը որ Նադյայի հետ տարիներ շարունակ 15 տարի աշխատել է, Վրեժ Կիրակոսյանը ընտրվեց տնորեն, եւ մենք ունենք բազմաթիվ ծրագրեր ուսումնական ոլորտում զարգացնել, քանի որ մեր Երևանի Մշակույթի Պետական Քոլեջը դա միջին ուսումնական հաստատություն է, եւ մենք պատկանում ենք Կրթության նախարարությանը եւ աշխատում ենք։ Միշտ է այդպես եղել։ Միշտ է այդպես եղել, այո։ Այո, եւ ունենք տաղանդավոր երեխաներ, տաղանդավոր ուսանողներ, որոնց մեջ տեսնում ենք մեծ-մեծ պոտենցիալ, տարբեր մասնագիտությունների մեջ, քանի որ քոլեջը 10 մասնագիտություն է, եւ քոլեջում կան եւ վոկալիստներ, եւ ռեժիսորներ, եւ դերասաններ, մոդելավորներ, ռեստավրացիա, վերանորոգում, նկարիչ, ֆոտորեպորտեր, օպերատոր։ Բավական լուրջ մասնագիտություններ։ Այո, եւ ունենք շատ մեծ պահանջարկ, երեխաները ուզում են սովորեն, ուսանողները կան, լավ կա սերունդ, երաժշտական սերունդ եւ ընդհանրապես լավ։ Որ տարիքի երեխա ուսանող։ 15-14 տարեկան, այսինքն երեխան, որը ավարտում է 9-րդ դասը, 10-րդ դասը, հա, նա կամ պետք է գնա 12 մինչեւ տարի սովորի, կամ կարող է փոխվել միջին մասնագիտական ոլորտում, քոլեջներում։ Մենք այս քոլեջը այդ քոլեջներից մեկն է, որ կարող են գան, ահա, եւ հիմնական մասնագիտություն ստանալ։ Այս տարալ մասնագիտություն, որից հետո նա կարող է արդեն ընդունվել ուրիշ բուհ, այո, եւ լինել օրինակ սովորել երկրորդ կուրս միանգամից նստել այնտեղ եւ շահել տարիներ։ Այո։ Մեր տարբեր, մենք աշխատում ենք տարբեր բուհերի հետ, ովքեր սպասարկում են կրթության ոլորտում բարձրագույն, այսպես ասած, կրթությունը, եւ մեզ մոտից երեխաներին ավելի հեշտ է։ Ինքը տարիները ոնց որ չկորցնեն, էլի։ Ահա, իսկ ղեկավարելու ընթացքում շարունակում ես դասավանդել։ Միանշանակ, ես դասավանդում եմ, ունեմ որպես վոկալի դասախոս ունեմ իմ երեխաները, որոնք սովորում են տարբեր կուրսերում, եւ երաժշտական ոճաբանություն արդեն բոլոր վոկալի 4 կուրսերի։ Իսկ առհասարակ սերունդը, հա, ասացիք, որ լավ պոտենցիալ ունի, բայց ավելի մանրամասնելով, այսպես երկի ոլորտում գուցե մոդելավորման, այ ինչ պոտենցիալ ունեն եւ ինչ է սպասվում նրանց, հա, ունեք բնականաբար, կարծում եմ, կոնտակտներ, պայմանագրեր նաեւ արտերկիր դուրս գալու մրցույթների մասնակցելու։ Այո, այո, այդպես էլ անում ենք, եւ դրա վառ ապացույցն է այս վերջերս Սլավյանսկի բազարի մրցույթը, որ մենք ներկայացնում ենք, եւ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջը եւ Մգեր Արմենիա Production-ը մենք ներկայացնում ենք այդ ամբողջ մեծ բազայի մեջ, որպեսզի մեր երեխաները կարողանան մասնակցել այդ մրցույթում, Սլավյանսկի բազար մրցույթ Բելարուսիայում Վիտեբսկ քաղաքում։
Այս տարի մենք նորից ունեցանք գրանցեցինք հաջողություն, Աննա Մկրչյանը գրեց առաջի տեղը եւ նախորդ տարի Էրիկ Մկրչյանն էր նույնպես առաջին։ Դա եւ իրանք քուր ու եղբայր են։ Մենք կազմակերպեցինք մեծ կաստինգ, որտեղ ներկային ես էի եւ Վրեժներ մեր Կիրակոսյան տնօրենը եւ կազմակերպիչ դելեգացիայի խումբը եւ Ստոնա Շահգելյան գնահատում էր մեծերին եւ Զարոյ Բաբայանը փոքրերին, այո, ընտրեցինք լավ երեխաներ։ Վալոդիա Թանեսյանը, որը Աբովյան քաղաքից նույնպես ներկայացրեց մեծերում եւ մենք անցանք ֆինալ, այնտեղ էլ վաղուց ոչ մեկ չէր անցել։ Ես ժյուրիում էի փոքրերի, Սլավյանսկի բազար մրցույթի փոքրերի ժյուրիում էի։ Մի խոսքով մենք փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի որ մեր երեխաները, մեր ուսանողները, այն մարդիկ, ովքեր ստանում են մեզ մոտ կրթություն, մենք փորձում ենք մեր հնարավորությունների չափ ներկայացնել երեխաներին տարբեր միջազգային մրցույթներում, ներկայացնել Հայաստանը տարբեր միջազգային հարթակներում, որտեղ շատ կարևոր են այդ մրցույթների թե մասնակից լինելը, թե ժյուրիում լինելը, թե Հայաստանի անունը եւս մեկ անգամ բարձր պահելը, այդ շատ կարևոր ինչ որ ինքը այսպես գաղափար է, որը մենք փորձում ենք միշտ առաջ տանել։ Ոչ միայն փորձում ենք տալ բարձրավորակ կրթություն, այլ փորձում ենք այդ կրթությունը, ինչպես ասում եմ, ոնց որ հետո շարունակություն ունեն արդեն պրակտիկայում։ Հրաշալի է, ես իդեպ փայլ եմ նկատում, երբ ուսանողներից ու երեխաներից խոսում ես, ասես փայլ եմ նկատում աչքերիդ մեջ, հասկանում, որ իսկապես նվիրված ես ու սիրով ես անում այդ աշխատանքը։ Դա ողջունելի է բնականաբար, այս պահին ինձ հուշում եմ, որ կա եւս մեկ կարճատև գովազդային դաթար մեր եթերում։ Այս պահին գովազդ հարգելիներս կվերադառնանք, մնացեք մեզ հետ։ Բարի լի հարգելիներս, վերադարձանք եւ շարունակում ենք զրուցել ծիրված երկիչ Մգեր Արմենիայի հետ։ Ինչպես ես? Շատ լավ, շատ լավ։ Լավ ես քեզ զգում ամեն անգամ նահանգներ գալիս։ Այո, ես 3 տարի առաջ եմ եղել։ Այն ժամանակ էլ շատ լավ զգում, այս ժամանակ նույնպես զգում եմ ջերմություն, ինչ որ խաղաղություն, հանգստություն կա։ Դա զգում ես, ինչ լավ է։ Հա, զգում եմ, այո։ Կարգավորված ռիթմով կյանքը, ասենք ճիշտ ընկալելու մասին, sense-ը բոլորի մոտ դա ինձ համար շատ հանգիստ է, այսինքն ոնց որ սանատորիայում լինել, կարծես թե պալմաներով Գևոր Գեղազարյանի տանը։ Շատ լավ։ Ես ցածր ուզում եմ արիքտո քաղաքացին այդեմ նայեմ։ Հյուրընկալ է, չէ՞, շատ։ Ես հյուրընկալ եմ եւ ես եթե գալիս եմ Միացյալ Նահանգներ, այո, միշտ նրա տանն եմ, շնորհակալություն քեզ Գևոր ջան, իմ այրիկ քնած կլինես։ Քնած կլինի երևի, այո, այս պահին Գևորքը նրան ողջունում ենք։ Այո։ Մեր իսկ այ խոսում ենք քոլեջից երեխաներից, ովքեր լավ պոտենցիալ ունեն, ովքեր առհասարակ այնքան պոտենցիալ ունեն, որ անգամ արդեն տեսահոլովակներ են նկարահանում։ Ինչ կարգավիճակում է հիմա քոլեջը։ Ճիշտ ասած, քոլեջը այդքան էլ լավ կարգավիճակում չի, այսինքն պայմանային շենքային պայմանները կատաստրոֆիկ վատ վիճակում են, եւ մենք ամեն ինչ անում ենք դրա համար, որպեսզի ստացվի եւ մենք կարողանանք հասնենք կապիտալ վերանորոգմանը, մեր քոլեջի վերանորոգմանը, որովհետեւ այդպիսի պայմաններում հնարավոր չի։ Մենք մեր միջոցներով ձեռնարկել ենք որոշակի արդեն ինչ որ կարգավորումներ, օրինակ առաջի հարկի պատուհանները լրիվ ցիկլապակետ ենք դրել արդեն, կարողացել ենք դա անել։ Տեսա խցիկներ ենք տեղադրել, այո, որպեսզի կարգականը պահպանվի ու միջև այդ կատաստրոֆավիճակեր։ Դասաստում է, հա։ Հա, այո, միանշանակ, հա, եւ դիսցիպլինայի առումով ուսանող երեխաների հետ մենք կարողանում ենք հետեվել եւ տեսնել նրանց շարժը, որտեղ են, ինչ են ուրեն գնում, ինչ են անում, նստած են դասերի կարիդորներում, են կարիդորներում չեն, մի խոսքով դա օգնում է։ Լուսավորությունը, որոշակի ջերմության համակարգի։ Պաստորեն, այն որ քո անունը հաճախ կապում են Ռիտա Սարգսյանի հետ, դա բնավ կապ չունի այն ոլորտի հետ, հա, որտեղ դու այս պահին աշխատում ես, շենքի բարեկեցիկ վիճակի հետ, հա։ Չէ, դա բացասական կապ չունի, որովհետև մենք աշխատում ենք այդ, դա մեր աշխատանքն է, եւ մենք ամեն ինչ անում ենք նրա համար, որպեսզի հասնենք հաջողությունների այդ հարցում, որովհետև շենքային պայմանները շատ կարևոր են։ Իդեպ առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մեր հիմիկվա, մեր գործության գիտության նախարարությանը, որովհետև մի անգամից անմիջապես արձագանքեցին, այո, մենք գրեցինք նամակ վարչապետին, մենք գրեցինք նամակ գործության գիտության նախարարությանը, որպեսզի ուշադրություն դարձնեն այս հարցին, քանի որ
շատ կարևոր է այդ վիճակները, պայմանները, որ մենք կարողանանք ավելի լայն մեր գործունեությունը ծավալենք, որովհետև անկախ ամեն ինչից, ինչքան էլ մենք փորձում ենք մեր այս հեղինակությունը դնել սկզբունքային եւ դա շարունակվելու է, բայց ծնողը, որ բերում է իր երեխային, ուզում է լավ պայմաններում իր երեխային սովորի։ Ու առհասարակ, եթե կրթություն է ստանում երեխան, միտեղ է, կրթությունը, հա, բարձր։ Մենք պետական հիմնարկ ենք, մենք պետության ենք պատկանում եւ այս տարի արդեն հարցը բարձրացրեցինք եւ ստացանք դրական գնահատական։ Այո, որ կապիտալ վերանորոգումը պետությունը ապահովում է, ուղղակի ժամանակների հարցն է որոշելու։ Հա, բայց շնորհակալություն ենք ուզում հայտնենք եւ ես եւ իմ անունից եւ քոլեջի անունից եւ խորհրդի անունից ուսանողների, դասախոսների խոսքով բոլորը ուրախացան, որ իմացան այդ լուրը, որովհետեւ ես անմիջապես դա հրապարակեցի իմ Facebook-յան էջում։ Եվ այսպես ասած փորձում ենք անել ամեն ինչ, որպեսզի կրթությունը, մշակութային ոլորտը Հայաստանում ավելի շատ զարգանա։ Հրաշալի է։ Եվ այդ զարգացման պտուղներից մեկը նաև երիտասարդի կատարումն է, հա, տեսահոլովակը, որ այս պահին ունենք, խոսք արտակի մասին էր։ Էրիկի։ Էրիկի, ներողություն, Էրիկի մասին էր, այո, Էրիկ Մկրտչյանի, ով նաև տեսահոլովակ ունի, նաև մասնակցեց մրցույթին։ Սլավյանսկի բազար մրցույթի առաջին հորիզոնականով, այո, վերադարձանք։ Դիտենք, եթե դեմ չես նրա տեսահոլովակը։ Համեցեք հարգելի հեռուստատեսի տողներ, դիտենք, վերադառնանք։ Հայրենիքից հեռու ենք մենք ապրում, բայց հայրենիքն ապրում է մեր սարտում, ու նրա հետ են մեր մտքերը միշտ, կիսում ենք թե ուրախություն թե վիշտ։ Հայրենիքից հեռու ենք մենք ապրում, բայց սրա հերուներ չի ճանաչում, մեր հոգում է հանչում, քո գիրքն է մեզ կանչում իմ Հայաստան, աշխարհի չորս կողմերի սերո հայսակոսների, անդադարդող քեզ հասնի Հայաստան, աշխարհի չորս կողմերի սարքը մեր հայ սրտերի, թող քեզ Ու մե
Բարելի սարգելի հերստայիտողներ, եվս մեկ անգամ մենք վերադարձանք և իհարկե առաջարկները շատ-շատ են գործ ընկերների, ընտրությունը ձերն է, թե ինչ առաջարկ ընտրել և ինչպես շարժվել առաջ, իսկ Մգեր Արմենյան արդեն տարիներ շարունակ արել է իր ընտրությունը և երգի ասպարեզում այսպես շարունակում է ապրել, շրջապատել իրեն երգով, երգող մարդկանցով, մարդկանցով, ովքեր սովորում են երգել, հա? Ուզում են երգել, կարում են երգել, ովքեր նույնիսկ չեն կարողանում երգել, նրանց էլ է երգացնում, հա? Չէ, ես ճիշտ եմ ասում, միշտ որ ասում եմ, եթե դա քոնը չի, ով ուզում է լինի, ասենք ընկերներ, իրենց բարեկամ, եթե գալիս են ծնողը բերում են, որ մի հատ օրինակ ես լսեմ, ասեմ կամ են, ասում են, որ չէ, պետք չի, եթե չկա երեխու մեջ, եթե չկա իվերուս չտգրված գեներով անցած արյան մեջ, այդ երաժշտական ջիղը, եթե չկա, ինչ անես, չկան փող ուզում եք դրեք երեխայի վրա մեր կա չի ստացվի, մեջից պետք ալինի տաղանդը։ Մայր, խոսեցինք, որ մշակույթի պետական քոլեջը, բավականին ամխիթար վիճակում լինելուց հետո արդեն տեղի իշխանություններից ստացել եք, հա, դրական պատասխան, որը բնականաբար ուրախացնում եմ, թե տեղի գործող մարդկանց, թե մեզ, ովքեր պարզապես լսում են կողքից ու ուրախանում են այդ փաստով։ Թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ մեր հայրենիքում, այդ շրջանում դու էլ վստահ եմ այնտեղ էիր, Հայաստանում, շնչում է իր այդ հեղափոխության շնչը, այ դու որպես հայաստանի քաղաքացի, դու ինչ կասես, կարծիքները շատ տարբեր են։ Նախորդ կրթության գիտության ղեկավարությունը ընդհանրապես ոչ մի ձև չէր ուշադրություն չէր դարձնում Երևանի մշակույթի պետական քոլեջի վրա և այն հարցերի շուրջ, որոնք մենք բարձրացնում ենք ժամանակ առ ժամանակ, դա շատ հարցեր կան, ամենակարևոր հարցն է այդ անխթարելի վիճակը։ Եվ երբ որ հարցը բարձանում էր, մեզ մոտ աուդիտ էր գալիս, ինչպես, եթե հարց ես բարձրացնում պրոբլեմի շուրջ և ասում ես կներեք այդ հարտարության հորս դուքյանը չի, որ ես մտացեմ ոնց անեմ, կրթության պրոցես է գնում, երեխաները սովորում են տարի ու տարի խոնավությունը, ներսից ուտում ամեզ, ասենք խոնավաշենքը, նկարներ ցույց տալ, ոչ մի արձագանք չէր եղել ընդհանրապես և մենք կարծես թե հույսներս կորցրել ենք արդեն, որովհետև երբ որ հարցնում էր, ասում էր, պետք է վերանորոգվի էլի, հա, մեզ ասում էին, որ փող չկա, այսինքն այդպեսի հստակ պատասխան էիք ստանում, գումար չկա, ինքան քոլեջներ կան, սպասեք, դուք էլ ձեր հերթը կգա, այս ժամանակ այդպես չի և մենք գրեցինք նամակ վարչապետին և մենք գրեցինք նամակ կրթության նախարարության, անմիջապես ստացանք արձագանք մեր ոլորտում, այն ոլորտում, որտեղ մենք գործ ունենք պետության հետ, այսինքն այն առումով աշխատում ենք կրթական այդ պրոցեսներում մասնակից ենք անմիջապես, ես շատ ուրախ եմ, որ բարձրացվում են հարցեր և այդ հարցերի շուրջ ստանում են դրական պատասխաններ և մենք տեսնում ենք գործի վրա, այսինքն դա իրականություն է, այսօր ինչքան ես տեղեկ եմ, ստանում է արձագանք, պատասխան և մարդիկ ուրախ են, որ կարողանում են հարցեր բարձացնել, դե լինում են օրինակ չի դեմ, բաց նամակ, փակ նամակ, ծենց նամակ, նենց նամակ, չէ, անմիջապես, երբ որ մենք գրում ենք ինչ-որ մի հարցի շուրջ խնդիր ենք բարձացնում, արձագանք կա, և դա շատ լավ է։ Այսինքն անմիջականորեն կարծում ես յուրաքանչյուր քաղաքացու վրա այդ անդրադարձը լինելու է դրական միանշանակ, իհարկե, իհարկե, փոխվում է աշխատելա ոճը, փոխվում է մթնոլորտը, փոխվում է ավելի արագ ինֆորմացիան ստանալը, խնդրին լուծում տալը, շատ արագ է գնում այդ պրոցեսներ, այսինքն այն ինչ-որ պրոցեսներ հիմա կատարվում է մեր երկրում տարբեր ոլորտներում, աշխատանքը շատ բուրն է և ռիթմով է, ռիթմը սկսել արագանալ, հրաշալի է, այո, և կարծում եմ, որ մենք յուրաքանչյուրս, ովքեր ապրում ենք այնտեղ, զգում ենք մեր վրա դա։ Ռիթմը դա կյանքի զգացողություն է, իսկ կյանքի զգացողությունը բնականաբար նաև ընտանիք ունենալն է։ Դրան անպայման անդրադարձը կատարենք կարճատև գովազդային դադարից հետո, իսկ այս պահին հարգելիներս ևս մեկ գովազդ մեր եթերում, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ողջույն, բարի լույս բոլոր մեր հեռուստադիտողներին, այսօր օրն ուրբաթ, աշխատանքային շաբաթվա վերջին օրը, դա նշանակում է,
որ ժամեր անց արդեն շատ-շատ էր ժամը 6-ից հետո աշխատանքից տուն վերադառնալիս պիտի նշեն հանգստյան օրերը, հա, եւ իհարկե լավ հանգստյան օրեր պիտի ունենանք, որպեսզի ամուր ուժերով սկսենք 2-7-ին, իսկ եթերը շարունակում են եւ իմ տաղավարում շարունակում եմ մնալ սիրված երգիչ Մգեր Արմենյան, լավ է ամենին, լավ է, շատ լավ է, լավ է, ասացիր, որ երկար ժամանակ դադար էիր ունեցել, հա, հարցազրույցներից, այո, եթերային կյանքից, հա, այսպես դա էլ է, չէ՞, հրաշեշտ, այո, բայց պետք է որոշ ժամանակ ինչ որ արտիստին պետք է պաուզաներ պետք է միանշանակ, այ պաուզաները ինչ որ կերպով նաև անդրադառնում են կյանքում, անձնական կյանքում փոփոխությունների, հա, դու ընտանիք կազմեցիր, այո, անցած տարի ես ամուսնացա, այո, եւ ամուսնությունից հետո այսպես ըստ ավանդույթի հայկական, հա, տրամաբանական լուծում է շուտով գալու ձեր ընտանիք համալրում, ձեր սիրո պտուղն է շուտով ծնվելու, այո, ինչ սպասումներ ունես, դե սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի երևի աշնանը, չգիտեմ այդ ժամանակատվածում արդեն մենք կիմանանք, ճանաչենք նրան արդեն սենց, բայց դե դա հրաշք բան է, եւ առաջի երեխան է եւ տղա է, մի խոսքով ինձ թվում է մենք այդ վիճակը կլինի արդեն աշնանը, ես շատ ուրախ եմ, որ ես ընտանիք եմ ձեռք բերել եւ անցած տարի ես ամուսնացա, իդեպ կինս մեր Երևանի մշակույթի պետական կոլեջում դասավանդում է, հայոց լեզվի դասախոս է, մանկավարժ, այդտեղ եք ծանոթացել, այդտեղ եք ծանոթացել, այո, հետո շարունակեց իր գործունեությունը, այսինքն դուք աշխատավայրում տանից իրար հետ էիք աշխատանքի գնում, այո, այո, ինչ լավ է, իսկ դա հարաբերություններին օգնում է միանշանակ, այո, իսկապես, այո, Բաշատերը ասում են, ինչքան շատ ես տեսնում, այդքան էլ ոնց, որ տանն այլևս խոսելու բան չկա։ Չէ, մենք միշտ խոսելու թեմա։ Միշտ խոսելու թեմա ունի։ Եվ ես շատ ուրախ եմ, որ եւ կարծում եմ, որ գալիս է մի պահ, որ պետք է արդեն տղամարդը այդ հարցը լուծի։ Իհարկե։ Իր կյանքում։ Իհարկե։ Վերջնականապես մի անգամ լուծի ու վերջ, վերջ։ Մհերիս, ինչ ես կարծում, հատկապես քո ընտանիքում ի՞նչն է այսպես սիրո փոխմբռնման գրավականը։ Ամեն մեկը պետք է իր տեղում լինի, ըհը, եւ տղամարդը եւ կինը ճիշտ հարաբերություններ ստեղծել, ճիշտ հասկանալու պահեր եւ ճիշտ դրված լինի ամեն ինչ, մնացածը ամեն ինչ լավ լինի, ամեն ինչ ինքն իրեն կլինի, շատ բան է տղամարդուց կախված, տղամարդուց, այո, ահա, ուրախ եմ որ դա ասացիր, որովհետեւ շատ-շատերն ասում են շատ բան է կնոջից կախված, չէ, տղամարդուց, ոնց տղամարդը դրեց, այդպես էլ ընտանիքը կգնա, ահա, եւ հարաբերությունները շատ լավ են, որ ինձ ուրախացնում է, եւ սկիզբ մայրիկ հարս կեսրար տալ ջերմեն այդ հարաբերությունները, այդ շատ ընկերական, մեկ շատ լավ է, այդ ամենը որ ինձ ուրախացնում է, որ իմ կինը կարողանում է ասպես ասած լեզու գտնել եւ յուրաքանչյուր կին իմ կարծիքով պետք է հենց այդ իր նոր ընտանիքի ամուսնու հարազատների հետ միշտ էտա կարևորը, դա արդեն տղամարդուն գերում է, որ շատ բաներից, իհարկե, իհարկե, ասեն ավելորդ խնդիրների շուրջ չի մտածում տղամարդը, այո, իդե ողջունում ենք այս պահին քո տիկնոջը եւ մաղթուն նրան իհարկե բարի ազատում, առողջ բալիկ ունենակ եւ իսկապես այդ զգացողություններն ու էմոցիաները, որոնք կան այս 9 ամիսների ընթացքում, դրանք իսկապես շատ թանկ են յուրաքանչյուր ծնողի համար, վստահ եմ, եւ այդ սպասումներով սպասել, թե ով է լինելու նա եւ վերջի վերջո այդ ծանոթանալու, հա, ժամը տանձի հետ, հրաշալի է, իսկ դու արդեն քո պատկերացումներում ունես այդ ինչ-որ հայրես փորձելու լինես, այո, ունեմ եւ միշտ ունեցել եմ, լինելու եմ շատ խիստ, իսկապես, հա, տենց են ասում, մհեր ինչ բարի դեմքով ասացի, լինելու եմ շատ խիստ, այդ եւ ես եւ կինս մենք մանկավարժ ենք եւ մեր բնույթով արդեն ինչ որ դաստիարակչական process ա մեզ մոտ, հի մոտ որ արդեն դա միշտ ա եղել, խոսում ես հետը հիմա, հա, եւ կնոջս մոտ նույնպես, այսինքն կարծում եմ մենք լինելու ենք լավ կծնողներ կլինենք, ես դենց եմ մտածում, ասած լավը բնականաբար լավն է կլինելու, բայց խիստ ենք լինելու, խիստ եք լինելու, չեմ պատկերացնում
այդ վիճակները։ Շատերն ասում են, որ երեխային դասերակել պետք չէ, դա երեխային երբ սեր ես տալիս, քո օրինակով ես ցույց տալիս, նա ինքն իրեն արդեն դասերակվում է։ Ես համամիտ չեմ այդ գաղափարին, ես տեսնում եմ երեխաների, անկախ նրանից, որ նրանք իմ երեխաներ չեն, բայց այդ իմ ուսանողները, նույնիսկ փոքր տարբեր տարիքի յուրաքանչյուր երեխան պետք է դասերակչական աշխատանքներ նրա հետ անցկացնեն։ Եվ ես տեսնում եմ, որ ծնողն է հենց այդ առաջի օղակը, որը դաստիարակում է նրան, եւ սերը միանշանակ դա, ասենք, քննարկման ենթակա չի, թե ծնողը ինչքան սեր է տալի իր նորածին երեխային, բայց ես կարծում եմ, որ դաստիարակչականները պետք է լինեն։ Ես կարծում եմ, ձեր դաստիարակչական պայերը դեռ 1-2 տարի դեռ կսպասեն, անգամ 3։ Դուք այո, միայն սիրով դեռ կողոհեք։ Այո։ Ու այսպես բարի ու լավ նոտայով փորձելով ավարտել հաղորդումը, թույլ տուր քեզ նաև այսպեսի մի հարց տալ, որպես Մգեր Արմենիա երկիչ, հա, երկի տեսահոլովակ, այնուամենայնիվ Կոլոսարանը վստահ եմ սպասում է։ Ինչ ակնկալիքներ ունենան լինելու է տեսահոլովակ։ Ես այստեղ գտնվում եմ Բախադիր Յուլդաշև իմ ընկերոջ ուզբեկ ռեժիսոր, որը որ նկարահանել եմ Հայաստան տեսահոլովակը, նրա հրավերքով եմ այստեղ եւ նկարահանում ենք նոր տեսահոլովակ, նոր երգ։ Գաղտնիկները չեմ ասում, թե ով է լինելու հերոսուհին այդ տեսահոլովակի, դա թող լինի անակնկալ հանդիսատեսի համար։ Այո, եւ կլինի միանշանակ տեսահոլովակ, ավելի շատ ուզում եմ գործունեությունս համերգային գործունեություն ծավալեմ եւ միգուցե գա ժամանակը, որ ես Միացյալ Նահանգներում ներկայացնեմ իմ երաժշտությունը հայ հանդիսատեսին մենահամերգային վիճակով։ Իսկ Հայաստանում մենահամերգներ սպասվում են։ Հայաստանում շատ եմ ունեցել մենահամերգներ, տարբեր մարզերում, Արցախում, բոլոր տեղերում ունեցել եմ, Երևանում եմ շատ ունեցել, բայց ուզում եմ, որ մի քիչ այստեղի լսարանին նույնպես, այստեղի լսարանին նույնպես, այո, այո, այստեղ համերգով զգում եմ հիմա, որ պետք կարող եմ իմ երկերով ինչ-որ սենց լավ տրամադրություն ստեղ տամ հանդիսատեսին, հայ հանդիսատեսին։ Իսկ նոր ձայնասկավառակ կլինի, կլինի, ամեն ինչ կլինի։ Միգուցե Միացյալ Նահանգներում էլ անեմ նոր ձայնասկավառակի շնորհանդեսը, որովհետև երկերը շատ են արդեն ձայնասկավառակի մեջ և կարող են տեղ գրավել շատ մեծ երկաթագրեր։ Հրաշալի է։ Ես շնորհավորում եմ քեզ բազմաթիվ մեծ ու փոքր հաղթանակներով, որոնք տարիների ընթացքում ձեռք ես բերել, որովհետև յուրաքանչյուր քայլ, հա, որ արվում է դեպի քո նպատակը, դա բնականաբար հաղթանակ է, կարծում եմ։ Համենայն դեպս ինձ համար այդպես է, և ընտանիք ձեռք բերելը, շուտով հայրանալը նույնպես հաղթանակ է, որոնք կյանքում էս կարևոր ես ասի։ Կարևոր հաղթանակներից են, այո, կյանքի։ Մաղթում եմ ամենալավն ու բարին քեզ ու քո ընտանիքին, նորաստեղծ։ Շնորհակալ եմ։ Բազմաթիվ ժպիտներ, լավորվա ընթացք քեզ։ Շնորհակալություն, որ հրավիրեցի, շնորհակալություն, որ եկա ձեզ մոտ, տեսա, շատ-շատ շնորհակալ եմ։ Նմանապես Մհեր ջան, միշտ սիրով սպասում ենք նորություններով։ Այս պայմանը համար այսքանը, հարգելի հեռուստատեսի տողներ, ես էլ ձեզ հրաշեշտ եմ տալիս, ձեզ ասելով, որ կհանդիպենք արդեն 2 շաբթի օրը։ Լավ մնացեք, խաղաղ հանգստյան օրեր, աստված ձեզ հետ, ցտեսություն, կհանդիպենք 2 շաբթի, լավ մնացեք։